կոկայինը, որը հայտնաբերվել է Պեքսարայության կողմից։ 1 միլիոն։ 1 տոննա, 1 տոննա։ 1 տոննա կոկայինը գտնել եք, ցանկ կոկայինի հաշվարկներում լավ չեմ, որ հայտնաբերվել է Հայաստանի մեջ մարդկային։ Արդյոք այդտեղ հարցը հայտնաբերել առաջինը, ինչպես եք իմացել այդ մասին, եւ արդյոք իտալացի գործընկերների հուշումից հետո հնարավոր եղել դա գտնել։ Հարգելի լրագրողներ, հասկանում եմ, որ մեր հանրությանն էլ շատ հետաքրքիր տարբեր հարցերի պատասխաններ դեպքի կապակցությամբ, բայց կա քրեական վարույթ, տեղեկացված եք ազգային անվտանգության ծառայության կողմից տարածած հաղորդագրության մասին, դրա համար որևէ մանրամասը, որը որ մասնագիտական գործունեության արդյունքում մեզ կարող է հայտնի լինել կամ հայտնի է, մենք այս պահին ձեռնպահ ենք մնում որևէ մեկնաբանություն տալուց, միայն կարող եմ ընդհանուր սխեմաների մասին խոսել, այսինքն ինչպես է հետևել եմ մամուլում քննարկումներին, ինչ տարբերակներ են առաջադրվում եւ այլն։ Եթե որևէ երկրից ապրանքը ըստ ուղեկցող փաստաթղթերի պետքա տեղափոխվի մեկ այլ երկիր վերջնակետ, դա նշանակում է տարբեր բաներ։ Հիմա նայեք, տարբեր երկրների մաքսային մարմինները մշակում են ռիսկերի համակարգեր, ալգորիթմներ, որի հիման վրա պետքա վերհանեն, թե որ կոնտեյներն են կամ որ բեռնատարն են ստուգում։ Բնականաբար դրա մասին գիտեն նաև մաքսանենք ճանապարհով այս կամ այն ապրանք տեղափոխող ընկերությունները եւ իրենք կիրառում են տարբեր մեխանիզմներ, ինչպես մաքսային մարմինները մտածում են, թե ինչ ալգորիթմներ գրեն, որ առավել թիրախային հսկողություն իրականացնեն, այնպես էլ մաքսանենքերը ուղեկցող փաստաթղթերում ինչ տվյալներ նշեն, որպեսզի հնարավորինս խուսափեն։ Այսինքն, եթե վերջնակետ նշվում է որևէ երկիր, այդ երկիր կարող է հասնել նաև բացի հենց փաստաթղթում նշված ապրանքից, որը փաստացի տեղափոխվում է, կարող է տեղափոխվել թե մաքսանենք ճանապարհով արկա ապրանք, կարող է նաև ճանապարհին կորել այդ ապրանքը։ Դա դեպի մի բան ճիշտ ենք, էլ ներողություն, էլ մի բան հասկանանք, ԱԱՀ-ի հաղորդագրություն, հալա ջան, մենք հարցստանն ու էլի մտա Հայաստանից։ Ես քանի որ զուգահեռ եք տարի, խնդրեմ դուք հարցը տվեք, հետո ձեր հարցին պատասխան։ Տեսեք, մենք երեք գրեցինք, մենք տեղեկություն ունենք, որ ՊԵԿ-ի մաքսային ծառայությունը դեռ մայիսի 11-12-ին շներով հատուկ գործողություն է իրականացրել ստուգումներ մաքսային պահեստներում, եւ թեպե ձեր հաղորդակցության մեջ նշված չէր, բայց մեր տեղեկությամբ հենց դա եք դուք փնտրել, եւ տարօրինակ է, որ դրանից մոտ 1 շաբաթ անց ԱԱՀ-ն է հաղորդակցությամբ հանդես գալիս նմանատիպ։ Հիմա ԱԱՀ-ն ուզում է իրեն վերագրել այս բացահայտումը, թե ՊԵԿ-ը ժամանակին, իհարկե, թե ՊԵԿ-ը ժամանակին բացահայտել էր մաքսային մարմինները եւ վաղուց գիտեք այս տեղեկությունը։ Հարգելի գործընկերներ, ես կրկնում եմ այն պատասխանը, որը տվեցի առաջի հարցի դեպքում ձեր հարցի մի մասի հետ կապված։ Հաջորդ հատվածի հետ կապված, թե ինչ էինք անում 11-ին, 12-ին, գիտեք, որ թե թմրանյութերի ծավալը օգտագործման ամբողջ աշխարհում եւ նաեւ Հայաստանը բացառություն չի ցավոք սրտի ավելացել է, եւ մենք ոստիկանության հետ նախապես մշակած ծրագիր ունեինք, թե ինչպես մեկ օրվա ընթացքում իրականացնենք հատուկ հսկողություն, այսպես համատարած հսկողություն իրականացնելով մաքսային հսկողության գոտիներում, որպեսզի հնարավոր մաքսանենգության դեպքերը բացահայտենք, եւ այդ գործողությունը, այս գործողության ձեր նշած բացահայտման հետ կապ չունի, ձեր նշած դեպքի հետ կապ չունի, մենք իրականացրել ենք ոստիկանության հետ համատեղ նախապես մշակված ծրագրով գործողություն, եթե ամսաթվերի մասով որևէ ոչ, որտեղ ոստիկանության հետ էինք այդ ծրագիրը մշակել, չէ, հաղորդագրությունը դուք այլ հաղորդագրության մասն եք խոսում, մենք այլ հաղորդագրության, եւ նշեմ, որ առհասարակ թմրանյութերի հայտնաբերման հետ կապված շատ հաճախ մենք հրապարակայնություն չենք ապահովում, նկատի ունենալով, որ հայտնաբերումից հետո հետևում են այլ գործողություններ, եւ պետական եկամուտների կոմիտեի կողմից վերջերս եւս բավականին նշանակալի դեպքեր կան բացահայտված, որի մասին առաջիկայում ընկերությունն է ներմուծող այդ բանանը։ Ես նույն պատասխանը պետք է տամ, ինչ որ առաջի հարցի դեպքում։ Պարոն Պատասյան, կարող եք դուք ավելի հասկանալի ձևով այս հսող հերոստատիտումին բացատրել, ինչպես է հաջողվել 1 տոննա կոկային վերել Հայաստան, ինչպես չի կարողացել ՊԵԿ-ը դա կանխել, եւ արդյոք այս բացահայտումը արել է ազգային անվտանգության ծառայությունը, թե դրան նպաստել է նաեւ ՊԵԿ մաքսանենքության դեմ պայքարի գլխավոր։ Եվ սա ենթադրում է ըստ էության, որ դուք ես կրկնում եմ,
Ես, Ժորժան, կրկնում եմ առաջին հարցի պատասխանային կոմպոնենտների մասով ձեր հարցադրման, որին արդեն անդրադարձել եմ, ինչ վերաբերվում է թե ինչպես է ընդհանրապես տեղի ունենում եւ այլն, այսինքն ամբողջ աշխարհը ողողված է թմրանյութերով եւ բնականաբար այդ թմրանյութերը հայտնվում են տարբեր շուկաներում Մաքսանենք ճանապարհով, անցնելով մաքսային հսկողության կետեր կամ շրջանցելով մաքսային հսկողության կամ շրջանցելով մաքսային հսկողության գոտիները, այսինքն անպայման չի, որ մաքսային հսկողության գոտիով մաքսանենք ապրանքը մտնի, մնացած մասով քրեական մնաց իհարկե կարող է ինչ ճանապարհով, օրինակ Իրանի հետ Հայաստանի Հանրապետության սահմանապահ կա, դեպքերի մեծամասնությունը ռուս սահմանապահների կողմից է հայտնաբերվում, որտեվ օրինակ նետում են գետի վրայով թմրանյութը կամ դրոնով տեղափոխում են եւ թողնում են այնպիսի գոտում, որտեղից իրենց հանցագիստները այստեղ կարող են վերցնել։ Այս բացահայտումը կապ ունի ձեր ասածով։ Այս բացահայտման հետ կապված ես նշեցի, որ կա քրեական վարույթ ազգային անվտանգության ծառայության վարույթում, եւ ես լիազորված ԱԱՀ-ի հաղորդակցությամբ նշել է։ Այնքան ինչքան ինքը նշել է, ես դրան ավելացնում եմ։ Բացահայտել, իսկ զգոնե դուք եք ստուգում արել։ Ելի գործընկերներ, ոչ, ես նշեցի, որ 11-12-ի գործողությունը կապ չի ունեցել այս դեպքի հետ։ Մնացածը ազգային անվտանգության ծառայությունը, եթե հարկ կհամարի, հետո մեկնաբանել կմեկնաբանի։ Կասկածներ կան, պարոն Բադասյան, որ առանց իշխանության բարձագույն օղակների հովանավորչության կամ իմացության այս ամենը տեղի չի ունենա, այսինքն որևէ մեկը ռիսկ չեր անի նման քայլի գնալ, այն էլ օթանավով վերել Զվարթնոցի մաքսային այդ հսկողության գոտիով անցկացնել մտնել Հայաստան։ Զվարթնոցի մաքսային հսկողության գոտին չհասկացա։ Օթանավով չի։ Օթանավով չի գալու։ Լավ, եթե փորձում եք մանրամասներից։ Չէ, լավ, որ այլ ճանապարհով։ Ոչ, բնականաբար չէ, Զվարթնոցով չի եկել, դա բացառված է, ինչ վերաբերում է իշխանության ներկայացուցիչների ներգրավմանը, դա բնականաբար շահարկումներ են, էլի եմ ասում, այսօր ամբողջ աշխարհում թմրանյութերի դեմ պայքարը մարտահրավեր է եւ ամենա ցավալին նա է, որ Հայաստանում արդեն հայտնվում են այնպիսի թմրանյութեր, որոնք խիստ մահաբեր են եւ այդ հայտնաբերումների հետ կապված արդեն պետք է մտածենք մենք մեր կարողությունները ինչպես ենք զարգացնում, աշխարհն էլ է իր կարողությունները զարգացնում, եւ ես կարծում եմ, որ հայտնաբերումը կարեւոր է։ Իշխանական մամուլում Միրան Պողոսյանի անունը շրջանառվեց, ինքը հայտնի է, որ բանանի հարգելի գործընկերներ չեմ, ինքը կապ ունի թե չէ, հերքեք կոնկրետ դեպքի հետ կապված, ոչ ընկերության անուն, ոչ իրական շահառուի անուն, եթե նույնիսկ ինձ հայտնի լինի, ես չեմ մեկնաբանելու։ Իսկ այդ մի տոննան են 3 տոննայի շարունակությունը։ Դա էլ քանի որ կարող է կապ ունենալ ազգային անվտանգության ծառայությունը, ելի եմ ասում, եթե ինչ որ փուլում կարող է մանրամասները։ Պարոն Բադասյան, հանրապետության ոչ հատվածում է դա հայտնաբերվել, պետք այդ անձը։ Անկեղծ եմ ասում, այդ հարցի պատասխանը ես չունեմ։ Այսինքն կներեք անձը, կներեք մի օգտում չի եղել։ Անձը լա, կներեք։ Հայտնաբերումը ոչ։ Անձը լա, այդ մեքենան պետք է համապատասխան մաքսային հսկողության գոտիով անցել է, թե ոչ։ Ենթադրաբար կարող է անցած լինել, ենթադրաբար այո, իսկ ինչ վերաբերվում է հետագային, արդեն ազգային անվտանգության ծառայությունը կներեք, եթե անցել է, ինչի՞ բաց է։ Քիչ առաջ ասացիք չի անցած ձեր ես նման բան չեմ ասել։ Ուզում եմ հասկանամ, մապեք մաքսավորների ազդեցության տիրույթից դուրս է գտնվել այդ նորը բացահայտվել, թե հարգելի գործընկերներ, ես տեղեկություն այդ դեպքի հետ կապված մանրամասներին չեմ տիրապետում, որտեղ քրեական վարույթում նյութերի գաղտնիություն կա եւ տվյալ մարմինը ինքը ինչ տեղեկություն համարի, որ արդեն հանրությունը կարող է իմանալ, դա կտա։ Իսկ եթե առհասարակ հարցնում եք, օրինակ մաքսային հսկողության գոտում կարող է հայտնաբերվել, չի կարող հայտնաբերվել, հիմա դուք բոլորը տեսել եք Գվարդիա դե Ֆինանսայի տրված հաղորդագրությունը, թե իրենք ինչ են կիրառել, ինչ դատայի հիմա վրա են դուրս եկել երկու կոնտեյների վրա, եւ այդ երկու կոնտեյների հետ կապված ինչ գործողություն են արել։ Իրենց տարածած հաղորդագրության մեջ իրենք 78 տոննայի մեջ հայտնաբերել են 27 տոննա կոկային տեսակի թմրանյութ, կիրառելով բարդ ժամանակակից սկանավորման տեխնոլոգիաներ եւ օգտվելով շների օգնությունից։ Այսինքն մենք սկաներներ բնականաբար ունենք, շներ բնականաբար ունենք, օպերատիվ ինֆորմացիա բնականաբար ունենում ենք, որ դեպքում որ հայտնաբերում ենք անպայման հաղորդագրություն, եթե արդեն դա կարելի է հանրայնացնել, թողում ենք։ Հիմա հարգելի գործընկերներ, ինչի
այսինքն պաշտոնակությունը ինչի համար տեղի ունենա։ Լավ չի համագործակցությունը եղել ենթադրյալ։ Եթե պարզվի, որ օրինակ այնպիսի հսկողություն պետք է իրականացվեր, որ այդ հանգամանքներից բխելով ակնհայտ էր, որ դա պետք է իրականացվի, բնականաբար կլինեն հետևանքներ, բայց ես այս պահին նկատի ունենալով ապրանքի տեսակը, ապրանքի քանակը, մաքսային հսկողության ձևերը, ռապիսկան հսկողության առանձնահատկությունները եւ այլ առանձնահատկություններ այս պահին չեմ տեսնում եւ այլ մանրամասներ չեմ կարող։ Ո՞վ է փորձը դաբերել։ Գոնե նշվում է, որ անձանց ամենակարևորը ճարուներ ովքեր են լինելու։ Նույնիսկ ունենամ այդ տեղեկությունները, ես չեմ, եթե նույնիսկ ասում եմ, եթե նույնիսկ ունենամ նման տեղեկություններ, ես իրավասու չեմ եւ էթիկապես ճիշտ չի այլ մարմնի վարույթում գտնվող գործը որևէ մեկնաբանություն։ Մի տեխնիկական բան ճշտենք, հա։ Մի տեխնիկական բան հասկանանք։ Ռապիսկան սարքի միջով, երբ որ անցնում է բանանի արկղը, չգիտեմ, դա կոնտեյներով է անցնում, թե առանձին կոնտեյներով ենթադրաբար, այո։ Հերնատարը մտնում է սկաների մեջ եւ ունենում ենք պատկերը։ Այդ սկաների ցուցադրած պատկերում արտացոլվում է, օրինակ, եթե բանանի արկղը նշված, բանանի արկղում այլ օտար մարմինները, թե գունային, գունային տարբերակումով տարբեր ապրանքներ, տարբեր գունավորում են ստանում, որպեսզի, բայց դա ես եւ դուք կարող ենք չնկատել, իսկ ռապիսկան հսկողություն իրականացնող տեսուչը, որը որ վերապատրաստում է համապատասխան անցել, ինքը կարող է նկատել ռիսկ եւ դրանից հետո ցույցում տա, որ նաեւ շատ ֆիզիկական զնության է ենթակա, սա առհասարակ եմ խոսում, խնդրում եմ կոնկրետ դեպքին չվերագրել, բայց եթե լինում է մեծ ծավալի ապրանք, ապա այդ մեծ ծավալի ապրանքի մեջ կամ տարբեր տեսակների ապրանքներ են լինում, շատ բարդա ռապիսկան հսկողության։ Դա երկու տեսակ է եղել՝ բանան եւ կոկային, ենթադրաբար։ Վերջին հարցը խնդրում եմ տվեք։ Քանի որ վերջին շրջանում վերջին տարիներ շատ մեծ ծավալով Իսրայելից Հայաստան գալիս, հնարավոր է, որ այդ ծավալի նաեւ Հայաստան դառնում է տրանզիտ երկու, որ երկրներ են դուրս գալիս Հայաստան։ Թե մեր բանը Հայաստանը հիմնականում հենց որպես տրանզիտ երկիր է հաճախ դիտարկվում, երբ որ մասնավորապես նաև եղել են դեպքեր, հիշում եք, վերահսկելի մատակարարման հարցում եք, ինչ խոշոր դեպք է եղել, երբ որ Հայաստանի, Վրաստանի, Ուկրաինայի եւ մի շարք այլ երկրների մաքսային մարմինների մասնակցությամբ վերահսկելի մատակարարում եւ գնում ա եղել եւ պարզվում էր, որ Հայաստանի եւ Վրաստանի միջոցով տրանզիտ տեղափոխվել է ապրանքը հասել էր միջև Կիև եւ Կիևում եղավ բացահայտումը այդ հանցավոր խմբի, զուտ տրամաբանական մակարդակով չեմ ուզում հարցերին պատասխանել, որովհետև տեղեկություններ ունեմ։ Ես իրոք խնդրում եմ վերջին հարցը տալ եւ Ելի կարծում եմ, որ տեսական եմ պատասխանում, որտեղ մենք տեղեկատվությունների համադրում միմյանց հետ չեն կարող այնպեսի փաստերով պատասխանեմ, դա կարող է նշանակել, եթե A երկիրը ուղարկում է C երկիր եւ B երկրում այդ ապրանքը արդյունքում C երկիր չի ասնում, դա հնարավոր է տեսնել արտահանման հայտարարագրերը համեմատելով ներմուծման հայտարարագրերի հետ, այսինքն կարող է պարզվել, որ ապրանքը գրվել է, որ պետք է հասնի օրինակի համար Հայաստան, բայց չի հասել, այսինքն կարող են լինել նաև դիտավորություն, ես կոնկրետ դեպքով էլ չեմ պատասխանում, որտեղ կոնկրետ դեպքի փաստերը չենք ուսումնասիրել։ Շնորհակալություն։ Իսկ Պոլիգրաֆում ստուգումներ արել եք, որտեղ դրա հետ կապած տեսանյութ տարածվեց, այնտեղ էլ տեղեկություն կա, որ թերմայնքի շրջանառություն կա Պոլիգրաֆ ակումբում, ոստիկանությունը մտել է։ Մեր իրավասությունը միայն պետական սահմաններն են, այսինքն եւ մաքսային հարկայինով այնտեղ արել եք, թե ոչ, գուցե ֆիսկալ հարցերի ստուգում։ Ընդհանրապես, ցանկացած դեպքում հատկապես այդ մասով գուցե տեղեկատվական առիթ հանդիսանալ նաև շրջանառություն չեմ մտաբերում, բայց բոլոր դեպքերում, երբ որ նման ակումբներում կամ ցանկացած այլ տեղում իրավապահները գործողություն են անում, կարծում եմ, որ մեր բոլորիս մտահոգությունների դիտում դա շատ կարևոր է եւ շատ կարևոր է, որ այդպիսի գործողությունները շարունակվեն։ Շնորհակալություն։